Դեկտեմբերի 12-ին ժամը 9:10-ին ոստիկանության Կոտայքի բաժին շտաբօգրության խմբի կողմից ահազանգ է ստացվել, որ Աբովյան քաղաքի Կոտայքի փողոցի տներից մեկում սպանություն է կատարվել։ Նշված հասցե մեկնած ոստիկանության Կոտայքի բաժնի օպերատիվ խումբը պարզել է, որ ժամը 4-ի սահմաններում 78-ամյա կնոջը ննջասենյակում խեղտամահ է արել քրոջ 25-ամյա թոռը։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում 25-ամյա երիտասարդը Աբովյան քաղաքի երիտասարդական փողոցի շենքերից մեկում հայտնաբերվել և սպանություն կատարելու հիմնավոր կասկածի առկայության հիմքով ձերբակալվել և ներկայացվել է Աբովյանի քնչական բաժին։ Նախաձեռնված քրեական վարույթի քննությունը շարունակվում է։ Դեկտեմբերի 11-ին ժամը 6:15-ին ոստիկանություն էր զանգել մի քաղաքացի և հայտնել, որ Մարիաքաղաքի Տիչինայի փողոցում գտնվող մի բանկոմատից գողություն են անում։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Մալայզիայի բաժին, նաև Պարեկային ծառայություն։ Մարիաքաղաքի Պարեկային ծառայության 4-րդ գումարտակի Պարեկներն արագ նշված վայր հասան։ Նրանք հետապնդեցին և Ռոմանոս Մելիքյանի փողոցում ձերբակալեցին փախուստի դիմաց տղամարդուն։ 35-ամյա երևանցին ներկայացվել է տարածքային քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Դեկտեմբերի 5-ին ոստիկանության Սիսիանի բաժնում հաղորդում տված տղամարդը հայտնել էր, որ անհայտ անձը օգտվելով Սառնակունք գյուղի գազալցակայանի դրամարկղի դուռը բաց լինելու հանգամանքից սեղանի վրայից գողացել էր մոտ 190 000 դրամ։ Սիսիանի քրեական հետախույզները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզեցին, որ գողությունը կատարել են 27 և 30 տարեկան երիտասարդներ։ Իրականացված միջոցառումների շնորհիվ հաղորդումից կես ժամ անց Երևան-Երասխ ճանապարհի Արտաշատ քաղաքի հատվածում երիտասարդները հայտնաբերվել գողություն կատարելու կասկածանքով ձերբակալվեցին և տեղափոխվեցին ոստիկանության Արտաշատի բաժին։ Խուզարկությամբ 30-ամյա երիտասարդի մոտից հայտնաբերվեց մեթամֆետամինի նմանվող զանգված։ Բաժնում նա խոստովանեց, որ ինքն է գազալցակայանի դրամարկղից գողացել փողը։ 30-ամյա երիտասարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Սիսիանի քնչական բաժին։ Գողության փաստով քրեական վարույթ է նախաձեռնվել։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հայտարարում է Պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ոստիկանության կրթահամալիրում ուսուցման համար միասնական ընդունելություն մրցույթ։ Ոստիկանության ծառայող չհանդիսացող անձանց ընդունելությունն իրականացվում է ոստիկանական գործ մասնագիտության պարեկվորակավորմամբ նախնական մասնագիտական կրթական ծրագրով։ Ուսուցումն իրականացվում է առկա ուսուցման ձևով պետական պատվերի շրջանակներում անվճար։ Շրջանավարտներին շնորհվում են ոստիկանության կոչումներ և նրանք նշանակվում են Պարեկային ծառայության Արարատի Արմավիրի, Վայոց ձորի և Սյունիքի մարզերի ստորաբաժանումների պաշտոններում։ Ոստիկանության ծառայողների մրցույթն իրականացվում է պարեկ որակավորմամբ լրացուցիչ կրթական ծրագրով, ուսուցումն իրականացվում է առկա ուսուցման ձևով անվճար։ Վերապատրաստման դասընթացներն ավարտած ոստիկանության ծառայողներին տրվում է սահմանված նմուշի վկայական, առնվազն պահպանվում է նրանց կոչումը և նրանք նշանակվում են Պարեկային ծառայության պաշտոններում ծառայության վայրերը Արարատի, Արմավիրի, Վայոց ձորի, Սյունիքի մարզերը։ Ուսուցման տևողությունը 5 ամիս է։ Նախնական մասնագիտական կրթական ծրագրով սովորողները համարվում են ոստիկանության ծառայողներ և նրանք ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են վարձատրություն՝ նվազագույն ամսական աշխատավարձի չափով 68,000 դրամ։ Լրացուցիչ կրթական ծրագրով սովորող ոստիկանության ծառայողները ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են ուսման նպատակով գործուղված ոստիկանության ծառայողների համար օրենքով սահմանված աշխատավարձ։ Ընդունելության համար կարող են դիմել առնվազն միջնակարգ ընդհանուր կրթություն ունեցող Հայաստանի Հանրապետության 18-ից մինչև 35 տարեկան և 160 սանտիմետրից ոչ պակաս հասակ ունեցող այն քաղաքացիները, որոնք իրենց անձնական հատկանիշներով, առողջական վիճակով և ֆիզիկական պատրաստականությամբ ունակ են կատարելու ոստիկանության ծառայողի պարտականությունները։ Արական սեռի քաղաքացիները ընդունելության համար կարող են դիմել, եթե բացի վերոնշյալ պայմաններից անցել են պարտադիր զինվորական ծառայություն կամ զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 21-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ և 3-րդ կետերով 5-րդ մասով կամ 24-րդ հոդվածի 5-րդ մասով նախատեսված հիմքերով ազատվել են պարտադիր զինվորական ծառայությունից։ Դիմորդների փաստաթղթերն ընդունվում են ոստիկանության կրթահամալիրում քաղաքի Երևան Ծովակալի Սակովի պողոտա 29-ը, դեկտեմբերի 12-ից մինչև հունվարի 27-ը ներառյալ, բացի շաբաթ և կիրակի օրերից ժամը 9-ից 13-ը և 14-ից 16-ը։ Ոստիկանության ծառայողները մրցույթին մասնակցելու համար զեկուցագրերը պետք է ներկայացնեն դեկտեմբերի 12-ից հունվարի 27-ը ներառյալ։ Մասնագիտական տեղեկություններ ստանալու համար կարող եք զանգահարել 010-77-80-33, 011-58-49-71, 010-59-40-12 հեռախոսահամարներով կամ այցելել police.am, edu police.am կայքեր։
Նոյեմբերի 14-ից Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու եւ դադարեցնելու դիմումների ներկայացումը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստացած անձի առաջին անգամ անձնագրավորումը, ինչպես եւ քաղաքացիություն ստանալու համար փաստաթղթերի նախնական ուսումնասիրությունն ու խորհրդատվության տրամադրումն իրականացվելու է էլեկտրոնային հերթագրման եղանակով։ Նոյեմբերի 14-ից 18-ը էլեկտրոնային հերթագրմանը զուգահեռ գործելու է նաեւ հերթագրման սարքավորումների միջոցով, հերթագրման կտրոններով սպասարկելու ընթացակարգը։ 50% հարաբերակցությամբ։ Իսկ նոյեմբերի 21-ից սպասարկումն իրականացվելու է բացառապես էլեկտրոնային հերթագրման եղանակով։ Հերթագրվել կարելի է առցանց e-request.am հարթակով, անձնագրային եւ վիզաների վարչություն այց ամրագրելու եղանակով, ինչի համար անհրաժեշտ է գրանցվել հարթակում լրացնելով համապատասխան դաշտերը, մուտք գործել համակարգ, սեղմել ամրագրել այց կոճակը, հերթագրում դաշտում ընտրել անձնագրային եւ վիզաների վարչություն պատուհանը, նշել գործողության տեսակը, քաղաքացիություն ստանալու կամ քաղաքացիությունը դադարեցնելու դիմումի ներկայացում կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստացած անձի առաջին անգամ անձնագրավորում եւ ամրագրել նախընտրելի օր ու ժամ համապատասխան գործողությունը կատարելու նպատակով անձնագրային եւ վիզաների վարչության քաղաքացիության բաժին ներկայանալու համար։ Յուրաքանչյուր դիմումատու հերթագրման համար պետք է ներածնի բացառապես իր անհատական տվյալները, քանի որ այլ անձանց տվյալներով հերթագրված դիմումատուները չեն սպասարկվելու։